Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում հյուրընկալել են Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Աշակյանին։ Բարև ձեզ, պարոն Աշակյան։ Բարև ձեզ։ Պարոն Աշակյան, մեկնարկեց Սերժ Սարգսյանի գործով դատավարությունը, մի ուշագրավ դրվակ տեղի ունեցավ մինչ դատական նիստի սկսվելը, տեսանք, որ դատարանի մոտ հավաքվել էին Սերժ Սարգսյանի համակիրները, քաղաքական թիմի ներկայացուցիչներ, այլ մարդիկ, քաղաքացիներ, և մինչ Սերժ Սարգսյանը կգնար արդեն դատական նիստի, դահլիճ կմտներ, նա բարձրախոսով դիմեց այն մարդկանց, ովքեր որ ի աջակցություն իրեն հավաքված էին դատարանի մուտքի առջև։ Հետաքրքիր է, շնորհակալություն հայտնեց իհարկե, բայց հետաքրքիր է, ինչու դա արվեց, մի փոքր զարմանալի է Սերժ Սարգսյանի պարագայում, որովհետև միշտ չէ, որ կարելի է տեսնել, որ նա այդ կերպ է փորձում քաղաքացիների հետ խոսել, դա ինչու է արվում, ոգևորությունը պահելու համար, թե միգուցե այլ նպատակով։ Համեմատության մեջ է ամեն ինչ երևում։ Ստեղ համեմատության խնդիր կա, այս համեմատության մեջ Սերժ Սարգսյանի վարկագիծը ավելի դրական է։ Այսինքն յուրայիններին շնորհակալություն հայտնեց եւ ասաց՝ գնացեք ձեր գործին։ Գնացեք ձեր գործին, շնորհակալ եմ, որ ինձ աջակցում եք, բայց ամեն մարդ թող զբաղվի իր գործերով, դա գեղեցիկ է։ Դա նշանակում է, որ նրան հարկավոր չէ աջակցություններ։ Չէ, չէ, շնորհակալ եմ, որ աջակցում եք, դա լավ բան է, արդեն ես ընդունեցի ձեր աջակցությունը եւ ում որ հասցեագրված էր, նրանք նույնպես տեսան ձեզ, բայց ես չեմ ամենակարևորը, դա շատ դա լավ ակցիա է, ասած ես չեմ ամենակարևորը, դուք գործեր ունեք, դուք զբաղված եք, զբաղվեք ձեր գործերով եւ բացի դրանից, այն ինչ որ իմ բաժինն է աշխատանքի, ես կանեմ, ես դրան պատրաստ եմ, այսինքն ես պատրաստ եմ այս պրոցեսին, դատական պրոցեսին, հարցաքննությանը եւ այլն եւ այլն, ինքնավստահություն էր դա, ինքնավստահության նշան էր, հոգեբանական բանով ասենք էլի, ես կարծում եմ դա ավելի լավ է, քան թե մյուս տարբերակը, որ ասում եմ թողեք ձեր ամեն ինչը, եկեք իմ հետևից, ինձանից առաջ, բիրոդ, բիրոդ, առաջ անցեք, կրվեք իմ համար, ձեզանից հետո, մեզանից հետո ջրհեղեղ է լինելու, ամեն ինչ մոռացեք, ինձ փրկեք, ես ամենակարևորն եմ, ես չեմ դիմանում այս նեղությանը, այդպիսի վարկագիծ էլ կա զուգահեռ դատավարությունում։ Քոչարյանին նկատի ունեք։ Նաև Քոչարյանին, ընդհանրապես նրանք այդպես են պահում, բաները, ստորագրություններ, հանրահավաքներ, ինձ ազատեք, ինձ ազատեք, ես չեմ ուզում հաշիվը փակել, ես չեմ ուզում պատասխանատվության ենթարկել, ինչ ուզում եք արեք, քանդեք երկիրը, ձեր հարաբերությունները, ձեր աշխատանքը թողեք, դրա համար Սերժ Սարգսյանի վարկագիծը դրական է։ Հաշվի առնելով, որ երկու գործն էլ բավականին աղմկահարույց է, եթե ծանրության առումով դրանք միմյանց հետ հավասար չեն, ապա այն առումով, որ երկրի նախկին ղեկավարներն են մեղադրյալի աթոռում, այս առումով կարելի է համեմատություն տանել կամ զուգահեռներ տանել։ Ձեր ասածը նաև հաշվի առնելով, համակիրներին այս կերպ դիմելով, Սերժ Սարգսյանը փորձում է Ռոբերտ Քոչարյանին ցույց տալ, որ առավելություն ունի, որ ավելի շատ հանրային աջակցություն ունի, քան օրինակ ինքը Ռոբերտ Քոչարյանը, որի դատավարությունը շուրջ 1-1.5 տարի է արդեն ընթանում է։ Ակնհայտ է։ Ինչ է ինքը շահելու այդ դեպքում, այսինքն մրցակցությունը ինչու պիտի լինի Սերժ Սարգսյանի ու Քոչարյանի միջև, եթե երկու դեպքում էլ իրենց, այսպես ասած, մրցակից թիրախը իրականում այս իշխանությունները կարող են համարվել։ Արդեն մրցակցությունը սկսվել է եւ Սերժ Սարգսյանը չի սկսել։ Ռոբերտ Քոչարյանի ամբողջ ակցիան, այդ ներկայացումը ամբողջությամբ իր վրայից պատասխանատվությունը գցելն է։ Հաջորդ պատասխանատուն Ռոբերտ Քոչարյանից հետո իհարկե Սերժ Սարգսյանն է։ Ես ձեզ ասեմ, կալանավայրերի էթիկայից մի հատված, շատ կարճ։ Երբ որ դուռը բացվում է, բանտախուց մտնում են հսկիչները ու խախտում է եղել, ասենք աղմուկ է եղել, հետո այդ կոն վանն փոխանցել խցիկից խցիկ, մտնում են, ասում են, դիմում են օրինակ ինձ, ԱԱ Ազատ Արշակյան, այդպես էր կարգը, հենց մտնում են, ասում են ԱԱ Ազատ Արշակյան, ասում են դուք էիք, եթե ես ասում եմ ոչ, ես ասում եմ ուրեմ աննաներ, մենք երկուսով ենք, չէ՞, եթե ես ասում եմ ես չէի աղմկողը,
Ես չէի կապտվող, այդպես ասենք, մորզեից մորզը փոխանցողը, մորզը ես այս պատից ստացա, փոխանցում եմ մյուս պատին, ու բռնվում ենք, խցիկ մտան, ասում են, դու էիր ազատ, ես ասում եմ, չէ, նշանակում եմ, ես մատնում եմ Աննային, ես պետք է առնված ասում, ես ձեր ոստիկանական, ֆաշիստական, նացիստական պետությունը, այսինքն դու սկսում ես հարցակվել նրա վրա, դու այլ ուղղությամբ ես տանում։ Այսինքն երբ որ Ռոբերտ Քոչարյանին հարցում են, դու ես մեղավորը, ինքն ասում է, չէ, նշանակում է, ինձանից հետո եկածներն են մեղավորը, կրակողն է մեղավորը, հրկիզողն է մեղավորը, ծեծողը, ջարդողը եւ այլը, ես չեմ, նրան փնտրեք։ Այս դեպքում ձեր հարցի շրջանակներում Սերժ Սարգսյանը նախաձեռնողը չի, ինքնապաշտպանություն է իրենը։ Ինքն ասում է, որ ես ինձ վստահ եմ զգում։ Ես ինձ վստահ եմ զգում։ Եվ անպայման մրցակցություն կա, ասում է, ես նրա նման չեմ։ Ինչ որ ես արել եմ, դրա համար պատասխան կտամ։ Գնում է դատարան, ընկերներին ասում է, գնացեք, շնորհակալություն։ Այս դեպքում ձեր ասացի շրջանակներում ասեմ, որ ավելի լավ տարբերակ է, երբ ինքն ասում է, հա, սալյարկա է, բենզին է, ես հեռախոսով եմ ասել, բանավոր ասել եմ, գնացեք օրենքը խախտեք, իսկ իմ բոլոր ասացներն են իրանք արել, որ բոլոր ասացներս արած լինեին մեր երկրի այս վիճակում չէր լինի։ Դեռ մենք չգիտենք ինչ կլինի դատավարությունը, բայց ակնհայտորեն այդ համեմատության մեջ սա ավելի լավ տարբերակ է։ Ես նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ սա ասում։ Հետո սկսենք բոլորը, երբ որ սկսում են դատվել բոլոր ղեկավարները, դա տպավորություն է, որ մեր երկրի մենք ճիշտ ընտրություն չենք կատարել, ճիշտ նշանակում չենք կատարել, ամեն մի ժողովուրդ արժանի է իր առաջնորդին, հա, իր ղեկավարին, եւ այլ այսպիսի առասպելներ կան, այդ առասպելները փլվում են մեր վրա։ Ես չեմ ուզում, որ մեր երկրի առաջնորդը էժանագին ստախոս լինի, կենցաղային ստախոս, վախկոտ լինի, զրպարտող լինի, նույնիսկ եթե դա իմ ընտրությունը չի, դա իմ ընտրությունը չի, բայց խորհրդանշական մի բան կա, չէ, Հայաստանի հայ առաքելական սուրբ եկեղեցու վեհապարը առաջնորդը պետք է օրինակելի լինի, դա պետք է աստվածաբան լինի, եւ այլ, նրան հենց որ ինչ որ բան ասում են, ես ոչ թե այդ մարդու մասին եմ մտածում, այլ մտածում եմ իմ կենսագրության, իմ հայրենիքի, իմ ինքնության բաղադրիչներից մեկի կարևորի մասին, երբ որ ասում են Մեսրոպ Մաշտոցը այդ տարերը ինչ որ ինքը չի նկարել, դա նկարիչ Մեսրոպ Մաշտոցի մասին չի, իմ ինքնության մասին է։ Այդ համար ես կուզենայի, որ իմ երկրի ղեկավարները ծառայությունից հետո մենք ազգովի շնորհակալություն ասենք նրան ծառայության համար, պատվավոր, բնակարան, թոշակ ծառայություններ մատուցեինք, ասեինք, կարելի է, կարելի է, նա իրավունք ունի, նա վաստակել է այդ իրավունքը, բայց երբ որ 10 տարի երկիրը ղեկավարած մարդին մենք ասում ենք, քեզ պատժելը, քեզ խիստ պետք է պատժենք, դու շատ վնաս տվեցիր մեզ, դու պատժի ես արժանի, դու անարժան մարդ էիր մեզ համար, այսինքն ես ձևակերպի անարժանների շքերթ է ստացվում, նաև ես գեներալները գեներալ չեն, նախարարները նախարար չեն, նախագահները նախագահ չեն, բա մեր հայրենիքը ինչ է, պղծել են, պղծել են, պսակազրծ են արել հայրենիքի ղեկավարներին, ես օրինակ կուզենայի, որ նրանք պատժվեն ոչ թե սալյարկի ու չգիտեմ հյուրանոց կողոպտելու, թալանելու համար, այլ պսակազերծ անելու համար պաշտոնը։ Պարոն Աշակյան, զուգահեռ դա խորհրդանշական էր, թե ուղղակի զուգադիպություն, ընդանում էր Ռոբերտ Քոչյանի դատավարությունը և սկսվեց Սերժ Սարգսյանի դատավարությունը։ Հաշվի առնելով, որ Սերժ Սարգսյանի դատավարությունը նոր է, սրա շուրջ աղմուկը ավելի շատ էր, համակիրներ կային հավաքված, ինչը տեսնում ենք նախկինում Ռոբերտ Քոչյանի դատավարության ժամանակ, հիմա այդքան էլ այդպես չէր։ Ինչ եք կարծում, Սերժ Սարգսյանի դատավարությունը ինչ-որ կերպ, ինչ-որ մի ժամանակում կստվերի Քոչյանի դատավարությունը, այսինքն այն ավելի մեծ հանրային հետաքրքրության կարժանանա, թե ոչ։ Տեսեք ինչ կա, շատին շատի սկզբունքը կա, շատին շատ, ով ավելի այս դեպքում,
դատավարության ժամանակով ավելի շատ է վատբանարել, նրա գործը ավելի ծանր է, ավելի հետաքրքիր է։ Այդ առումով ծանրակշիռը թերևս մարտի 1-ի գործն է, քան այս մանավանդ այդ մարտի 1-ի գործով այսօր էլ կարծեմ կար, այսօր ասեց ես, ասեց իմ ֆունկցիաները ուրիշ են եղել։ Ես չեմ իմ ֆունկցիաները, դա ընդհանրապես ես ասացի չէ, որ ասում եմ ես չեմ։ Մենք երկուսով ենք, չէ, ես չեմ, ուրեմն Աննան է։ Երիտասարդ կինն է, ես այդպես հիմա ինչ մատնի չեմ, չի ասում։ Ես չէ, ինձ հրավիրեցին, հարցեր տվեցին, պատասխանեցի։ Պատկերացրեք, ինչ որ ժամանակ հետո մեր այս հաղորդումը։ Իսկ ստացվում է ձեր ասածից, որ Քոչյանը փորձում մեղքը բարդել Սերժ Սարգսյանի վրա, բայց Սերժ Սարգսյանը ոչ մի կերպ չի արձագանքում դրան, փորձում է պաշտպանվել։ Այո, արձագանքը այսպիսին էր։ Ի հետյուկս ասաց, որ շնորհակալություն կողմնակիցներ։ Գեցի Արցախը, չմոռանաք Արցախը, ես չեմ կարևոր։ Ձեր արածների հետևանքով չպետք է վտանգվի Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Ես նայել եմ թոշակարուի գործը ինչ է։ Մանավանդ հին դաժանակերը նայում է, թե հետո հաջորդները ինչպես են իրենց պահում։ Ուզում եմ ասել, որ այս համեմատության մեջ իհարկե Սերժ Սարգսյանը պետք է պաշտպանվի, եւ նա ճիշտ է պաշտպանվում, իրեն ավելի ճիշտ է պահում, բայց գործերի առումով ակնհայտորեն Ռոբերտ Քոչարյանի արածները մեղադրանքի առումով ավելի ծանր են, ավելի սկանդալային են, եւ ասենք նույնիսկ այս գործի մեջ հայտնի հրապարակում, ինչ որ դուք մեզ ասել եք քաղաքացիներից, դիզելային վառելիքը բաշխելու ժամանակ անձնական շահ չի ունեցել այս մատուցմամբ, ին համար չի եղել դա։ Ոնց ենք ինչ որ բան։ Ես դες կարող եմ ասել, որ եթե ընթացքը գնա, շատ հնարավոր է, որ պարզվի, որ այդ անհրաժեշտ դիսկոնտ կոչվածը ինչ որ հանրային շահի համար է ծախսվել, լավ չի արվել դա, տգեղ բան է, բայց իր համար չի եղել, բա որ այդպես ստացվի, ստացվում է, որ ընդհանրապես Սերժ Սարգսյանին իզուր են դատում դրա համար։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի դեպքում մենք ասում ենք ակնհայտ է նրա զավակների ունեցվածքը։ Հետևանքը, նրա վարքագծի հետևանքը եղել է իր ունեցվածքի անվտանգությունը, իր ձեռքբերածի անվտանգությունը, այսինքն անձնական անվտանգության խնդիր կա։ Այս դեպքում էլ ծանրության իմաստով առաջնությունը Ռոբերտ Քոչարյանինն է։ Նախաձեռնողը ինքն է, Քոչյանը բերը տանողը ինքն է։ Սերժ Սարգսյանը շահում է։ Համեմատության մեջ Սերժ Սարգսյանը շահում է, եթե մենք լինեինք այդ շոուի գնահատողները, չէ՞։ Հիշում եք, կավենում գնահատում էին այդպես, ես բարձր կգնահատեի Սերժ Սարգսյանի ցուցանիշը։ Պարոն Աշակյան, Քոչյանը անազատության մեջ է, Սերժ Սարգսյանը ազատության եւ ստորագրություն է տվել գրից չբացակայելու հետ կապված։ Այս օրերին, չգիտեմ, դուք պատահական եք համարում, թե ոչ, Քոչյանի ազատ արձակման համար անձնական երաշխավորություն էին տվել Հայաստանի 3 եւ Արցախի 1 վարչապետ։ Սա պատահականություն է իսկապես, թե կարելի է նաեւ դիտարկել այն, որ առաջիկայում կար այս դատավարությունը, որը սկսվելու էր, կա առաջիկայում մարտի 1-ի, այսպես ասած, տարելիցը նշելու օրը։ Սա ինչ-որ կերպ զուգորդվում է այդ դեպքերի, թե ուղակի պատահականությունը հերթական անձնական երաշխավորությունն են ներկայացնում, ինչպես որ նախկինում եղավ Արցախի նախագահների հետ կապված։ Իմ առաջարկած բանաձևն է, Սերժ Սարգսյան ասաց, որ գնացեք ձեր գործերին, շնորհակալ եմ աջակցության համար, իսկ մյուսը Ռոբերտ Քոչարյանը լուստրացիա է անում յուրայիններին, հրավիրում է պատելնիկներին, հենց այնպես մարդը չի գնա աջակցի Ռոբերտ Քոչարյանին։ Այդ դեպքում բացական էր կան այդ ցուցակի մեջ, Պարոն Աշակյան, կան մարդիկ, ովքեր որ Քոչյանի պաշտոնավարման ժամանակ եղել են վարչապետ, Արմեն Դարփինյանը, Սերժ Սարգսյանը նաև, այսինքն իրենց ստորագրությունը չկա։ Դա լուստրացիա է, նշանակում է նրանք Ռոբերտ Քոչարյանի հետ գործով չկա։ Նրանք կարկանդակը չեն կիսել։ Գիտեք, քանի որ մենք հիմա խոսում ենք քրեական ենթամշակույթի հետ առնչվող բանի մասին, ով փայատեր չի վկա է։ Այն մարդիկ, ովքեր որ հիմա ներկայ են ու մեր զրույցին չեն մասնակցում, նրանք վկա են։ Կասեմ, որ այո, Աննան հարցրեց, Ազատը պատասխանեց։ Պետք է նրանք, Արմեն Դարփինյանը չի
ստորագրում նախ շատ կարևոր օրնա քաղաքական մոտեցում ունի իրադարձություններին։ Քաղաքական մոտեցում ունի, նա համաձայն չի, որ հանցագործությունը մնա անպատիժ։ Հանցագործությունը պետք է մնա անպատիժ, թե պետք է պատժվի։ Արմեն Դարփինյանը գուցե դա է ասում։ Որ գիտեք ինչ, թող արդարադատությունը որոշի, ես փայատեր չեմ եղել, ես չկամ այդ մութ գործերի մեջ։ Այսինքն մենք միասին չենք հաշիվը փակելու, ուրեմն իսկ մյուսները, որ մասնակցում են, նրանք շահ են ունեցել, գործընկեր են, համատեղ շահ են ստացել, պաշտոններ են ստացել, կարգավիճակ են ստացել։ Կարեն Կարապետյանը ինչ Կարեն Կարապետյանը ինչ դիվիդենդ կամ ինչ պաշտոն պետք է սպանար կամ Քոչյանին աջակցություն հայտնել։ Հետաքրքիր է այդ ցուցակը։ Անձնական հարկավոր է տեսնել նրանց կարիերան եւ նրանց հաշվի համարը։ Տեսնենք հաշվի համարի մեջ ինչ տեմպով է կուտակումներ տեղի ունեցել եւ ում իշխանության օրոք։ Նրանք համագյուղացիներ են, կարծեմ, ես որքան գիտեմ։ Նույն գյուղից նույն դպրոցում կարող է երևի ազգականներ էլ են, այստեղ պլյուս ծխական հայրենասիրություն եմ ես դրան ասում։ Գիտեք, վանեցիներ, սասունցիներ, մշեցիներ, արցախցիներ, համագյուղացիներ, ասում է, նաշ սոկին սին, գիտեք այդ արտահայտությունը, մեր շանորդին էլ, մեր շան վրա քարտ չգցեք։ Ինչ անենք, կծելա, շունա կծելա, ինչ ես քարք։ Հիմա պատահական է, որ այս երաշխավորությունը հիմա է ներկայացվում մարտի 1-ին։ Հիմա է ուզում սենարով, հիմա նա ուզում է նա լուստրացիա անում, ասում է եկեք, մենք բոլորս միասին ստացել ենք, ես պատասխանատվության եմ ենթարկվում, բա դուք ազատության մեջ եք, մի բան արեք, ինձ փրկեք, դուք կործանվեք, ինձ փրկեք, դուք բացահայտվեք, որ ինձ հետ եք։ Ես ուզում եմ, որ դուք ցույց տաք, որ դուք ինձ հետ եք։ Մենք շատ ենք, մեր բանդան մեծ է։ Մեր բանդան մեծ է, ամբողջ կառավարման համակարգն է իմ բանդան։ Իմ ավազակախումբը մեծ է։ Դուք երկիրը կկործանեք, բոլոր ավազակները ինչ եք կարող պատժել։ Ինքը դա է ասում։ Մենք շատ ենք։ Մենք ձեզանից շատ ենք։ Մենք հետ կգանք, ձեզ կպատժենք նորից։ Հիմա, բայց քանի որ adekvat չի, համարժեք չի Ռոբերտ Քոչարյանը, ճիշտ չի գնահատում։ Նա խորհրդատուները նույնպես ճիշտ չեն գնահատում, պետք է իրեն ասեն Դիմիտրովի նման վեր կաց քովրա վերցրու, եթե դու իսկապես մաքուր ես, հանցանք չես գործել, պաշտպանի քեզ, ժողովուրդը դուրս կգա քեզ կազատի, քեզ կազատի, կգա կազատի քեզ, եթե դու անմեղ ես, ապացուցիր, քո օրոք շատ մարդիկ են ազատազրկվել քաղաքական նկատառումներով, դու նրանց ասում ես ապացուցեք դատարանում ձեր անմեղությունը, օրինակ ինձ ասել են ապացուցի քո անմեղությունը, հիմա ես ասում եմ, դե հիմա էլ դու ապացուցի քո անմեղությունը, արդեն նստել ես, չէ՞, դա հերիք, նստել ես, նվաստացել ես, դու նստել ես եւ մարդկանց հետը տանում ես։ Մենք երբ որ նստում էինք, մեզ երբ որ դու մեղադրում էիր, մենք ասում ենք, հա մենք ենք արել, ուրիշ ոչ ոք։ Մենք ենք, մենք պատասխան կտանք, մենք մեզ պատժի, մեր հարազատներին հանգիստ թող, մեր ընկերներին, մեր շրջապատի մարդկանց հանգիստ թող, նրանք չեն մասնակցել քո հնարած մեղադրանքին։ Հիմա թող ինքը պաշտպանվի, թող պաշտպանվի։ Այս համեմատության մեջ Սերժ Սարգսյանը շահում է։ Եվ ամփոփենք զրույցը, պարոն Աշակյան, մարտի 1-ի Նիկոլ Փաշինյանն էր կոչարել դուրս գալ եւ երթը լինելու մարտի 1-ի հետ կապված։ Հաշվի առնելով, որ միջնորդությունը Քոչյանին ազատ արձակելու երաշխավորությամբ արդեն իսկ դատարանը ընդունել է եւ դա պետք է քննվի, սա ինչ որ կերպ հասարակության մեջ կրքեր կարող է բորբոքել։ Ինչու՞ չէ։ Նրա ազատ արձակելու հետ կապված։ Ես այն տեսակետն եմ ընդունում, որ հասարակությունը պետք է չնիրհի ամենավատ կարգավիճակը, ամենավատ, երբ որ հասարակությունը քնած է, պետք չի, հասարակությունը պետք է աշխուժ լինի, պետք է վեճ լինի, կյանք լինի, ուրախություն լինի, երթ լինի, ցույց լինի, մարզական միջոցառումներ, համերգային միջոցառումներ,
մարաթոն լինի, շուրջ պար, ինչ-որ բան, մենք երիտասարդներս նախքին և դուք ներկա երիտասարդները շարժման մեջ պետք է լինեք, անընդհատ պետք է, ինչու՞ չէ, հիշատակի օր է, դա շատ կարևոր օր է, մարտի 1-ը նաև հայ ժողովրդի, մենք ազգային ազատագրական մշակույթի պատմություն ունենք, բայց այդ մարդի ազատության, մարդու իրավունքների պատմությունը շատ քիչ է, շատ թույլ է, այս մարտի 1-ը արյունով սրբագրված պատմություն է մարդու իրավունքի համար, ազատության համար, իր իրավունքների համար մեր ժողովուրդը նույնիսկ զոհ է տվել, այդ օրը մենք պետք է հարգենք մեր զոհերի հիշատակը, մեր այսօրվա իրավունքները այն օրն են մշակվել, վաստակվել, այն զոհերի հաշվին է, իհարկե հարգանքի տուրք է դա, իսկ նրանց դատավորը ինչ կորոշի, դատավորը այո կասի, ոչ կասի, կսխալվի, թե ճիշտ վճիր կկայացնի, դրանք բոլորը տեխնիկայի հարցեր են, այսօր այսպես կլինի վաղը այնպես, մի ուրիշ դատավոր, մի ուրիշ վճիր կկայացնի, արդարությունը միևնույն է, վերականգնվելու է և հաստատվելու է, հիմա հնարավոր է, որ զուգահեռ երթեր լինեն, մեկը հիշատակի երթ լինի, հարգանքի տուրք լինի զոհվածներին քաղաքացիական իրավունքների համար, տես ազգային ազատագրական իրավունքներ, և քաղաքացիական իրավունքների համար զոհերի հիշատակի օրն է, իսկ մյուսներն էլ դահիճներին են, դահիճներին են, ասում են, պրոֆեսիոնալ կրակողներ էինք մեր քաղաքացիների վրա, նրանք էլ չարագործներին են հիշում ու հարգում, այդպես է, դուալիզմ է, սևն էլ կա, սպիտակն էլ կա, ես դրա կողմնակիցն եմ, երբ ես խաղում եմ որևէ բան, օրինակ շախմատ, իմ նպատակը հաղթելն է, ոչ ոքի համար ես չեմ խաղում, ոչ ոքի կա, խաղը հենց չի սկսվել, քանի դեռ չի սկսվել խաղը, ոչ ոքի է, հենց որ սկսում եմ խաղալ, ես ուզում եմ հաղթել, և ճանաչում եմ դիմացինիս իրավունքը, ինձ հաղթելու, ուրեմն մենք սև ենք և սպիտակ, քաղաքականության մեջ, եթե ես պայքարում եմ, ուզում եմ ես հաղթել, ես չեմ պայքարում, որ նա հաղթի, եթե ես ուզում եմ, որ նա հաղթի, ուրեմն ես նրա կողմնակիցն եմ, ես ուրեմն սև եմ, ես պետք է գնամ սև հարթակում կանգնեմ և կռվեմ սպիտակների դեմ, եթե ես սև եմ, ուրեմն սպիտակների նկատմամբ պետք է տանեմ հաղթանակ, սև ու սպիտակը ճիշտ է, այոն այո պետք է լինի, ոչը ոչ, մարդի մեկին եթե սևերը դուրս են գալու երթի, պաշպանելու են դահիճներին, դա իրանց իրավունքն է, թող պաշպանեն, ես նրանց համարում եմ չարագործ, անցագործ, ես դուրս եմ գալու երթի, ցույցի, կամ դուրս չեմ գա, բայց ես սրտով նրանց հետ կլինեմ, ովքեր որ պաշպանել են իմ համակաղաքացիների քաղաքացիական իրավունքը, ազատություններն են պաշպանել, ես այնտեղ եմ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Աշակյանն էր, կհանդիպենք։